անպայման ճեղերը հանեն։ Ճեղեր մեղեր չեն վերեն։ Այս մասը սենց։ Մի։ Այսպես թեթևակի խփելով։ Կներեք, մեկ հարց կարամ տամ։ Ասեք։ Իսկ միսը ինչքան ա տևում ծեծելը։ Շատ երկար ժամանակ։ Ժամերով նստել են, ծալապատիկ նստել են ու ծեծել են։ Արդեն այնքան ենք ծեծում, որ ինքը սենց լավ բացվում է։ Էսի լավ էլ հարվավ։ Հեշտ կլինի։ Տեսնում եք, խփում ես, արդեն ինքը գույնը բացվում, սիրուն։ Իսկ ո՞նց եք սովորել պատրաստել։ Ես մամայից, հետո որ եկել եմ հարս, կեսուրիցս։ Այն ժամանակ, երեխեք, այս քարերը հետները տանում էին հարսանիքներին։ Ամեն տուն ուներ իր քարը։ Տանում էին հարսանիքներին, նստում էին, ամենքը իր քարի վրա ծեծում էր։ Հետո արդեն քարը փոխվեց փայտի։ Իսկ դուք սիրում եք քյուրտա։ Շատ։ Քյուրտա չսիրում։ Հետո քյուրտայից արդեն տարբեր նորովի։ Հիմա արդեն կարամ հավաքել։ Դուք անգլերեն ասեք, ես աշխատեմ, դուք ասեք անգլերեն։ Ավելացնում ենք ձու, անգլերեն ասեք։ Մեկ ձու։ Ավելացնենք մեկ ձու։ Այո։ Ավելացնենք մեկ ճաշի գդալ ալյուր։ Ալյուր։ Ավելացնենք սոխ։ Ահա, ավելացնում ենք սոխ։ Կտրտած, այո, բաղադրիչները խառնում են, վերջում կոնյակը։ Սոխի հոտը մինչև չի գալիս, քյուրտան չերևում։ Ու լավ հարում ենք։ Ջանա։ Չէ, չէ, սոխը ջրով լվանում եք, չի լացում։ Որ թացացնում եք, մաքրելուց հետո դնում եք ջրի մեջ սոխը։ Քյուրտայից պատրաստված շատ բաներ կա, արիշտայի հետ և սնկի հետ, սնկով, հաճարով փլավի հետ, բադրջան բիբար խորոված կողքը կարող ես միայն բիբարով, ճիշտ հարց տվեցիր։ Իսկ ի՞նչ գաղտնիք կա այն մեջ, որ մանշունի չեք գցում։ Գիտեք ինչ, գցելու ժամանակ հաճախ պատահում է, որ քյուրտան կտրում են, մեջը կարմիր է լինում, չէ՞։ Ասում են, դա ինչից է, ինչից է, ոչ մեկի մոտ դա ինչ որ պատճառաբանում են, չի ստացվում, չի ստացվում։ Դա նրանից է, որ պետք է ջուրը շատ գոլ լինի, համարյա սառը։ Սառը լինի, գազի վրայի ջուրը նոր գցեք։ Հասկացա՞ք։ Իսկ ալյուրը նրբա համար դարձնում, քյուրտան ալյուրը։ Ձուն ավելի էլաստիկ է դարձնում, աղը անհրաժեշտ է, որ արդեն աղը, եթե տալիս եք անել, արդեն աղը ինքը բավարար լցնում են աղի քանակը։ Առաջ գիտեի կիլոյին ինչքան է, հիմա չափերով աղերը տարբեր էլ են լինում։ Կա աղ օգտագործում ես ալանյա ստացվում, կա աղ օգտագործում ես շատ աղի։ Դաս կարանք դրա համար պատրաստենք, որ հաճարով փլավը եփենք սնկով, այնտեղ քյուրտան անում ենք, բացում ենք ուրիշ թասի մեջ, այդ փլավը եփած լցնում ենք հում մսի մեջ, փակում ենք, կլորացնում ենք տոպրակով, գցում ենք ջրի մեջ։ Եփվելուց հետո անում կտրում ենք, հաճարը միջից թափվում է, քյուրտան էլ տակն է։ Էդ էլ շատ հետաքրքիր է, բայց էդի լրիվ առանձին ժամանակատար է, էլի պետք է ժամանակ ունենանք, որ այդքան այսպես լավ հարում եք։ Արդեն համասեռ է, գույնը միագույն է։ Այն սալի վրան գիտեք ինչ ա վեսիլ ա, որ թե չէ։ Լավ ծեծվավ։ Սա արդեն երկուսը թողեն ձեզ ինչ համետ արել, չէ՞։ Այստեղ մեջը ձեռքերս թրջում են, թացացնում են, որ չխրվի։ Զգույշ վերցնում են։ Հայտնի Նոր Բայազետից որ գաղթել են մեր նախնիները, իրենց էլ իրենց ճաշատեսակ էր, հենց առաջինը քյուրտան ա եղել։ Զբաղվել են անասնապահությամբ, կենտրոնում դնում են կարագը և կծու այդտեղ, կարող է կծու չլինի, ու փակում ենք։ Փակեցինք։ Սա մեկիդ կթվա սա նորություն, մեկիդ կթվա չէ, իմ տատիկն էլ ա տենց անում, հենց որ սա հայտնագործություն չէ, բոլորն էլ անում են։ Հիմա չգիտեմ որքանով, ինչքան արել եմ, կենտրոն մնացել է։ Կարա կենտրոն էլ չմնա։ Ձու ենք դնում եփած։ Խաշած ձու կենտրոնը դնում ենք, հետո կպելու ժամանակ ջրին աղ ենք ավելացնում, դե լցրել, աղավար ջան, կրակներ վառա արես։ Ու զգույշ սահեցնում ենք ջրի մեջ, որ կլորությունը չխախտվի։ Լավ էր, կլոր էր։ Մի գաղտնիք էլ, որ սկսում է եռալ, պետք է դանդաղեցնել կրակը, որ քյուրտան սես տարբեր ծռմռվում ա, մեծանում ա, աջ ձախ, դա կրակի ուժգնությունից ա։ Բայց երբ որ եռաց, դու այդ պահից արդեն դու դանդաղեցնես։ Հիմա ով ա ռիսկով աղջիկ, գյուղացի։ Ձեռը թրջում ես։ Չէ, կլոր ա։ Թող ինքը լավ։ Ջուրը շատ չանես, ահա, սեղմա, սեղմա, որ կլորի։ Սեղմա, սեղմա, շատ լավ ա, շատ լավ ա, իմ աղջիկը, ձեռքի սեղ տեղափոխա, անպայման ձեռքի սեղ, այ այդպես, ցես թուլ գցա, թուլ, թուլ գցա, որ այ, այ ընտիր, այ տենց գցում ես, ինքը մերվում ա արդեն, շատ համոզելով չես, այս ուղիղ գցա, ձեռքից ձեռք գցա, այ տենց մի վախեցի, ու կլորացրա իրա, ահա, շատ լավ ա, հիմա երեսը ցենց հարթեցրա, ու գցում ես ջուրը, վախ։ Գցես պոլի, տատին կասա, ես ինչ արել ես սրա ճաշը կճացրի։ Այ բալա ջան, էդ ինչ դասատու ա, էդ ով ա։ Ամեր գցա, տենց էլ գցա, ինչ կլինի, կլինի։ Արի, հաջորդը։ Շատ էլ լավ էր։ Տեսա՞ք։ Ահա, ահա, ապրես։ Շատ լավ է։ Նենց որ ծանրությունը զգաս ընկավ կախ։ Այդ ծանրությունն է իրան ձգում, մերում, հավասարեցնում։ Շատ լավ է։ Բա մի տպի ծակենք, որ սա դնենք։ Դու արա։ Մոտով։ Ահա, այս էլ խրա մեջը։ Ապրես, ու բեր վրա։ Այս կարագը հետո ալվելու է, իրան բեր, բեր, լավ, բեր վրա։ Ապրիմ աղջիկը, շատ լավ է, ընտիր։ Դե տեսա՞ք, այ, այ, ընտիր էր։ Շատ լաւ էր։ Օտար երկրացիների հետ տեսել եք։ Այո, մաստեր կլաս որ անում եմ, շատ զարմանում եմ, իսկ ոնց պետք է ուտենք։ Շատ, իրանք մի օր սարքել էին, պատուհանով գնում որ նստեն այնտեղ ուտելու, ցույց տվեցի, ասում են, «Էդ գնդակը մենք պետք է ուտենք»։ Ասես եմ, ասել, ինչ գնդակ էր։ Գնդակ չէ, սա կտեսնեք ինչ է։ Ու շատ սիրում են։ Մեր ձեռքեն, այսպես պետք է պտտացնեք։ Այս մասն էլ պտտացնելով, որ լրիվ դրսից հարթվի։ Դե փոքրիկ եք, ձեր ձեռքերն էլ ուժը պետք է ունենաք, ռիսկ է, այսքան մարդ նայում ա, ու դու անում ես։ Իսկ մոտավորապես 45 րոպե։ Հիմա Շատ ճիշտ է։ Պատի տակից են լավ։ Կաթսային վերևի անկյունից, այ ապրես, ապրես, շատ սիրուն եմ։ Սարքած։ Շատ լավ է։ Տեսեք մեջը, մեջն ու դուրսը միագույն է։